Երեք Արցախի նախագահ Բակո Սահակյանը հետ մահու Արցախի հերոսի կոչում է շնորհել Լեոնիդ Ազգալդյանին և Վլադիմիր Բալայանին։ Պաշտպանության կազմակերպման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների, ցուցաբերած քաջության և անձնական արիության համար։ Երկու լեգենդար հրամանատարները զոհվել են 1992 թվականին և նրանց մահվան հանգամանքներն առ այսօր տհաճ կասկածներ են հարուցում։ Բայց այն, որ Բակո Սահակյանն իր նախագահության ավարտին նրանց մահվանից 27 տարի անց ճանաչել է Ազգալդյանի և Բալայանի ծառայությունները, խոսում է կարգավորման պարադիգմի տրամաբանության փոփոխության մասին։ Լեոնիդ Ազգալդյանը Արցախը Հայաստան է և վերջ արտահայտության հեղինակն է։ Այս արտահայտությունը դարձել է հայկական կողմի նոր կուրսը կարգավորման գործընթացում, որի մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Ստեփանակերտում օգոստոսի 5-ին կայացած հանրահավաքի ժամանակ։ Արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը վերահաստատել է այս կուրսը, հղում անելով այդ ելույթին։ Ստեփանակերտում օգոստոսի 5-ի հանրահավաքը գլխավոր գաղափարի շուրջ համախմբվելու կոչ էր, և Լեոնիդ Ազգալդյանի բառերը դարձել են այն գաղափարը, որին հայկական աշխարհում ոչ ոք չի առարկում։ Բակո Սահակյանի երեկվա քայլը նախկին սխալների ուղում է, համաձայնություն է Լեոնիդի ասացին։ Լեոնիդ Ազգալդյանի, Վլադիմիր Բալայանի, Աշոտ Բեկոր-Ղուլյանի, Վիգենի և Արմենչոյի, ավելի վաղ Արթուր Մկրտչյանի, ավելի ուշ Մոնտեմելքոնյանի մահը լավատեղյակ մարդիկ կապում էին Ղարաբաղյան շարժման կուրսի փոփոխության հետ, երբ պարզ դարձավ, որ հայկական ուժերն ունակ են հող նվաճել և կոտրել ռուս-թուրքական պայմանագրերով հաստատված ստատուս քվոն։ Նրանք, ովքեր լավ հասկանում էին այդ օրերի նշանակությունը, հեռացել են, ոմանք մեջքին կրակոցով, ոմանք հետ չնայելով։ Մնացողները ամոթխած կախել են աչքերը։ Եվ մինչ օրը շարունակվում է պայքարը նրանց միջև, ովքեր համարում են, որ հայերն ընդունակ չեն նվաճումների, հետևաբար միշտ տիրոջ կարիք ունեն, և ովքեր համարում են, որ հաղթանակն իրենց ամենաթողության իրավունք է տվել։ Մարտական գործողությունների դեռ ամենասկզբում Ազգալդյանն ասել էր. «Պատերազմը վաղը կավարտվի, իսկ մենք շրջափակման մեջ ենք լինելու դեռ երկար»։ Այսօրվանից պետք է մտածել, թե ինչպես ենք ապրելու։ Այսօր մենք հաղթում ենք, վաղը կարող է կրկին ինքնապաշտպանության խնդիր ծագել և խրամատներ փորելու հարց առաջանալ, պաշտպանական ամրություններ կառուցելու խնդիրներ ունենանք, տեխնիկա անհրաժեշտ լինի։ Հայաստանում պետք է զարգացնել հատկապես ռազմական արդյունաբերությունը։ Այդ պատճառով անհրաժեշտ է, որ մեր երկրի վաղվա մեկուսացումը չսահմանափակվի ազգի բարոյական, ինտելեկտուալ և կազմակերպական ընդունակությունները։ Հենց դրան է նախ և առաջ ուղված լինելու շրջափակումը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Չհավատաք, եթե ասեմ, որ մահացել եմ։ Ես կմեռնեմ Ստամբուլի պատերի տակ։ Սիրում էր կրկնել 1992 թվականի հունիսի 21-ին Մարտակերտի շրջանի Տոնաշեն գյուղի մոտակայքում զոհված Արցախյան ազատամարտի հերոս Լեոնիդ Ազգալդյանը։ 1991 թվականի ամռանը Ազգալդյանը ընկերոջ Հովսեփ Հովսեփյանի հետ ստեղծելով ազատագրական բանակ և անկախության բանակ ռազմական կառույցները և ստանձնելով դրանց հրամանատարությունը, կազմակերպել է Վարդենիսի, Քելբաջարի, Նոյեմբերյանի, Կորնիձորի, Շահումյանի, Գետաշենի և մի շարք շրջանների ինքնապաշտպանությունը։ Այնտեղ է, որ նրա մարտական ընկերները մեծ հաճույքով մեջբերում են նրա մյուս թևավոր խոսքը, որը Լեոնիդը կարողացավ ապացուցել անգամ զոհվելու գնով. «Սա Հայաստան է և վերջ»։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձնման դնել։ Ոչ մի գաղափարով չի կարելի արդարացնել Շահումյանի Գետաշենի Արցախի հանձնումը, ինչպես նաև մնացած հայոց հողերը։ 2012 թվականի հունիսի 21-ին Լեոնիդ Ազգալդյանի զոհվելու 20-ամյա տարելիցի կապակցությամբ նրա հարազատները, ընկերներն ու գաղափարակիցները ստեղծել են Ազգալդյան.am կայքը, որում զետեղված են ռազմական այս գործչի մասին պատմող նյութեր, հազվագյուտ վավերագրական կադրեր
նրա պահպանված հոդվածներն ու հարցազրույցները։ Կայքում ընդգրկվել են նաև նրա զինակից ընկերների հուշ հուշագրություններն արդեն իր կենդանության օրոք լեգենդ դարձած ռազմական գործչի մասին։ Մեջբերումները վերցված են ազատամարտիկներ Սարգիս Հացպանյանի, Գագիկ Գինոսյանի, Արկադի Տեր-Թադևոսյանի, Լեոնիդ Ազգալդյանի մասին տարբեր ժամանակներում տպագրված հոդվածներից և հրապարակումներից։ 300 հոգանոց բանակով և 27 ռազմական առումով անթերի հաղթանակներով նա օտարի տիրապետությունից ազատագրեց հայկական հողեր, միայն Արցախում նրա հրամանատարությամբ 26 բնակավայր է ազատագրվել։ Եվ հրամանատար Վլադիմիր Բալայանի հետ միասին տարիներ շարունակ Շահումյանում և Մարտակերտում ապրող տասնյակ հազարավոր հայ մարդկանց հույսն ու հավատներ։ Ազատագրական բանակի զինվորների անունից արձանագրում է ազատամարտիկ Սարգիս Հացպանյանը և հավելում. «Ինչպես Զանգեզուրն ենք պարտական մեծն Նժդեհին, այնպես էլ ազգային գաղափարյան մնացորդ նվիրյալ Լեոնիդին ենք պարտական Քելբաջարի ամբողջ տարածքի ազատագրումը»։ Երկար տարիների զինվորական լուրջ աշխատանքի շնորհիվ բոլոր մանրամասնություններով հանդերձ իր նախապատրաստած ծրագրի իրականացման արդյունքում։ Նա է մեր փոքրիկ Արցախ աշխարհը հայրենիքին միացնելու նպատակով կատարված հաջող այս ռազմական գործողության պատմական հեղինակը։ Նաև Լեոնիդ Ազգալդյանը բնութագրվում է որպես չափազանց խիստ և անգամ չնչին անկարգապահություն չհանդուրժող հրամանատար, ինչը չէր խանգարում, որպեսզի նրանից ոչ թե վախենային, այլ հարգեին։ Կարգապահությունից զատ նրան հիշում են իբրև ծայրահեղ բարի մարդու, ով կարող էր իր խրամատում քնած զինվորին ուղարկել քնելու և նրա փոխարեն կանգնել մարտական հերթապահության։ Շփվելով հետը, ես զարմանում էի նրա այդքան գիտակ լինելուց, աշխատանքից, նրա պատրաստվածությունից։ Նրա կերպարը մեզ համար որպես օրինակ էր ծառայում։ Եվ այսօր շատ կարևոր կլիներ, որ նրա փորձը մեր բանակում ուսումնասիրեին։ Սա, ինչպես նաև այն, որ Լեոնիդ Ազգալդյանն իրենից հետո թողել է փորձառու հրամանատարների մի ամբողջ սերունդ, արցախյան պատերազմի հերոս Արկադի Թադևոսյանի կոմանդոսի գնահատականն է։ Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանից Երևանի ֆիզիկայի ֆակուլտետ տեղափոխված ռադիոֆիզիկոսի մասնագիտությամբ Լեոնիդ Ազգալդյանը և իր տղաները սկզբնական շրջանում կռվում էին իրենց իսկ ստեղծած ինքնաշեն զենքերով, և Լեոնիդը վստահ էր, որ Հայաստանն ու Արցախը պետք է ունենան ռազմական արդյունաբերություն։ Լեոնիդ Ռուբենի Ազգալդյան, ազատագրական բանակի հիմնադիրն ու հրամանատարը, նախ և առաջ բարոյական հանճար էր, հոգու հանճար։ Ասում են, մարտը հաղթելու համար հերոս և հանճար է անհրաժեշտ։ Որպես իսկական առաջնորդ նա հայտնվեց, երբ իր կարիքն էր զգացվում, երբ հայրենիքն էր վտանգված։ Նա չէր փնտրում մարտիկներ, այլ նրանք էին փնտրում զորավար, նման առաջնորդ։ Մահը չունի ավելի մեծ թշնամի, քան մարտը, մարտիկը անմահության թևածող։ Վերտարությամբ իր հոդվածում գրում է ազատամարտիկ Գագիկ Գինոսյանը, ով Լեոնիդի ջոկատ էր գնացել նրա մահվանից մեկ ամիս անց։ Ես չգիտեմ, ով է մեղավոր, որ Լեոնիդը զոհվեց, բայց մի պահ խենթանում եմ և ասում Երանի։ Երանի, որ զոհվեց ռազմիդաշտում, դարանակալ գնդակից և ոչ դարանակալ դեղահաբից։ Միևնույն է, նա պիտի զոհվեր, որովհետև նրան չէին ների։ Չէին ների նրան հատկապես իր բարոյական հանճարի համար, բայց Լեոնիդը մահից հետո էլ առավել կենդանի է, քան բազում պաշտոնյաներ, գրում է Գագիկ Գինոսյանը։ Նրա գնահատմամբ այն, ինչով տարբերվում է այսօրվա խաղաղությունը անցյալ պատերազմից, դա Լեոնիդն է, և ոչ թե նրա ֆիզիկական, այլ նախ և առաջ հոգևոր բացակայությամբ։ Նյութի աղբյուր, թերթ AM